սրանք ուրեմն հեքիաթի հերոսներին թակավորը, սա ուրեմն Թումանյանի հեքիաթից են, սրանք հին նմուշներ են, աղամաններ են, այստեղ ուրեմն աղեր լցվում։ Եղել են ոսկ ու ծարծատից, օգտագործել են թակավորներ, ազնվականները, հիմի կավի տարբերակով արդեն սարկել են երեխեքը, նույնությամբ, ասենք արգիշտի, կոչմը արգիշտի։ Այսինքն որպես ինչ են օգտագործել, բաժակ։ Որպես գինու, հա, անպանակ։ Իրանք մագնիսներ են, ճիշտ է, հա։ Ամուսիններ են դինում, պատմամ։ Ինչ-որ իրար ձեռք են մտնում դիմա, որ նստում են։ Սրանք չարխափաններ են, որոնք ըստ ավանդույթի պաշտպանել են չար աչքից կենդանիներին, մարդկանց, տունը։ Սրանք ուրեմն դրոշի, երագույն դրոշի մոտիվներով տիկնիկներ են փոքրիկ, սրանք դհոլներ փոքրիկ, որոնք նաև գանձանակ կարող են ծառայել։ Սա Սարգիսի խաչքարնա, տեղը անհայտ է, սա Հախպատի խաչքարնա, սա Հավուցթարի խաչքարնա, սա էլ է Հավուցթարի խաչքարը, սա Քեչարիսնա, սա Դանիելի խաչքարնա Նորադուզից, սա էլ կա Էջմիածնում մի կողմը կոտրած, այսքանը պակասում է։ Հին բովանդակություն ունեցող տաղավարներ են հիմնական մասը, որտեղ ազգային ուտեստներից սկսած մինչև տարազը, ձեռագործը, ինչպես նաև մանկապատանեկան հարթակներ ու տաղավարներ կան, որտեղ մեր երեխաները, հատկապես արվեստի երաժշտության դպրոցների ուրեմն երեխաները կարողանում են ինքնաարտահայտվել, տեղում նկարել, ոգևորվել և ոգևորել։ Այստեղ առկա են նաև բազմաթիվ այսպես խորհրդանշական սեղաններ, որտեղ մենք տեսնենք այլ ազգությունների արվեստի ստեղծագործության գործեր, որոնք ըստ էության նվերի սկզբունքով են մատուցվում մեր քաղաքի։ Իսկ տոնական տրամադրություն զգացվում է ընդհանուր առմամբ քաղաքում։ Կարծում եմ արդեն սկսել է տրամադրությունը և դեպի երեկո անհամեմատ ավելի կբարձրանա տրամադրությունը։